Հոկտեմբերի 14-ին Տավուշի պարեկները ստուգման նպատակով մոտեցել են Պորշ մագնիշիմի մեքենայի։ Կասկածը, որ մեքենայում կա զենք ու զինամթերք, հաստատվեց։ Մեքենայում գտնվող իջևանցի 3 տղամարդուց մեկը ներկայացրել է իր անվամբ հաշվառված առանց պատյանի Սայգա մոդելի լիցքավորված հրազեն և 4 տուփ փամփուշտ։ Պարեկները ատրճանակի նմանվող առարկային նկատել նաև մեքենայի գրպանիկում, որը սակայն 29-ամյա իջևանցին հրաժարվել է ներկայացնել։ Ապօրինի զենք զինամթերք պահելու և կրելու կասկածանքով 3-ն էլ ձերբակալվել և մեքենայով անդերս տեղափոխվել են ոստիկանության Իջևանի բաժին։ Այստեղ կատարված անձնական խուզարկությամբ 36-ամյա իջևանցու մոտ հայտնաբերվել են 11-ը 20 հազարանոց և 7-ը 50 հազար դրամոնոս կեղծ թղթադրամներ, որոնք ըստ նախնական տեղեկության ձեռք էին բերել իրացման նպատակով։ Կազմված փաստաթղթերն ուղարկվել են Տավուշի մարզային քնչական վարչություն, որտեղ նախաձեռնված քերյական վարույթի շրջանակներում կատարված մեքենայի խուզարկությամբ հայտնաբերվել են մակարով տեսակի և գազային մեկական ատրճանակ ու փամփուշտներ։ Նախաքննության հանգամանքները պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված է Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։